Ուշադրության եմ ներկայացնում Արցախ հանրապետության ազգային ժողովի հայտարարության նախագիծը Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ։ 1988 թվականի փետրվարյան օրերին Արցախում տեղի ունեցող իրադարձությունները հիմնովին փոխեցին ոչ միայն այստեղ ապրող բնիկայ ժողովրդի, այլև նախկին խորհրդային միության այլ ժողովրդների հետագա տարեգրությունը։ Տասնյակ հազարավոր մարդիկ, օգտագործելով ԽՍՀՄ-ում հրճակված ազատական ու ժողովրդավարական գաղափարները, Ստեփանակերտում և մարզի այլ բնակավայրերում խաղաղ հանրահավաքների միջոցով ձգտում էին վերականգնել պատմական արդարությունը, հայկական մարզը Հայաստանին վերամիավորելու մի քանի սերունդների չիրականացված երազանքը։ Համաժողովրդական օրեցօր թափառնող շարժումը ի սկզբանե որդեգրեց խաղաղ ճանապարհով իրավական ու քաղաքական եղանակներով բարձրացված խնդիրը լուծելու վարքագիծ, ինչը աներկբա հաստատում ստացավ փետրվարի 20-ին նախկին մարզի բարձրագույն ներկայացուցչական մարմնի ժողովրդական պատգամավորների մարզային խորհրդի 20-րդ արտահերտ նստաշրջանում։ Լղիմը ադրբեջանական ԽՍՀ կազմից հանելու և հայկական ԽՍՀ-ին վերամիավորելու մասին ընդունված պատմական որոշումը ազդարարեց Արցախյան ազգային ազատագրական պայքարի նոր փուլը։ Ղարաբաղյան շարժումը քաղաքակիրթ իրավական ճանապարհով առաջ տանելու Արցախի ժողովրդի վճռականությունը։ Ցավոք, ադրբեջանի ԽՍՀ ղեկավարությունը ունակ չեղավ օգտագործելու խնդիրը ճիշտ հանգուցալուծելու բացառիկ շանսը, և արդյունքում տարածաշրջանը հայտնվեց տևական անկայունության և ադրբեջանի կողմից ռազմական ճանապարհով հարց լուծելու իր գայթակղությունների ցանցում։ Երկրամասի բնակչության բացարձակ մեծամասնության կամքն ու ցանկությունը արտահայտող փետրվարի 20-ի որոշման արդյունքում Արցախը իրավամբ դարձավ համայն հայության հպարտության և ազգային զարթոնքի խորհրդանիշ։ Ղարաբաղյան շարժման ալիքը տարածվեց ամբողջ աշխարհում և հայության բոլոր հատվածների կազմակերպված պայքարի արդյունքում անցյալ տարի 90-ական թվականների սկզբին կազմավորվեցին հայկական երկու հանրապետությունները։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին հրճակված և միջազգային իրավունքի ու ներպետական օրենսդրության պահանջներին համապատասխան ձևավորված Արցախի հանրապետությունը գիտակցված հանգրվան էր դեպի միասնական հայկական պետություն տանող ճանապարհին։ Անչափելի թանկ գին է վճարել մեր ժողովուրդը Արցախի ազատության ու անկախության համար մղված պայքարում։ Հազարավոր հայորդիններ իրենց կյանքն են զոհաբերել 1991-94 թվականների, 2016 թվականի քառօրյա և 2020 թվականի 44-օրյա պատերազմների ընթացքում։ Արցախի հանրապետությունը այսօր կա և շարունակում է միջազգային ճանաչման հասնելու իր պայքարը հենց այդ քաջազունների անձնազոհության շնորհիվ։ Մեր խոնարհումը նրանց անմար հիշատակի առջև։ Վերջին 34 տարիներին մենք անցել ենք կայացման ու զարգացման, հաղթանակների ու անհաջողությունների մի երկար ուղի, և այդ ընթացքում ամրապնդվել է այն գաղափարը, որ հայկական Արցախի ապագան երաշխավորված է միայն ազատ ու անկախ ապրելու հեռանկարի մեջ։ Արտահայտելով Արցախի ժողովրդի հավաքական կամքն ու կարծիքը, Արցախի Հանրապետության ազգային ժողովը վերահաստատում է իր հավատարմությունը 1988 թվականի փետրվարի 20-ի պատմական որոշմանը և վճռականությունը պաշտպանելու հայրենի հողում ազատ ապրելու իր իրավունքը։ Միջազգային շահագրգիռ կառույցների և առաջին հերթին Մինսկի խմբի համանախագահ երկրների խորհրդարանների ուշադրությունն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ Արցախի հայ ժողովուրդը դարեր ի վեր պայքարել է իր ինքնությունը պահպանելու համար, ստեղծել են նյութական ու մշակութային արժեքներ, որոնք այսօր վտանգված են Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության որոշ տարածքների բռնազավթման արդյունքում։ Կոչ է անում Մինսկի խմբի համանախագահներին անհապաղ քայլեր ձեռնարկել ԵԱՀԿ-ից ստացած մանդատին համապատասխան Ղարաբաղյան հակամարտության լուծման ուղղությամբ բանակցային գործընթացը վերսկսելու համար։ Տարածաշրջանում տևական խաղաղության և կայունության կարելի է հասնել միայն Արցախի Հանրապետության ժողովրդի հիմնարար իրավունքներն ու ազատությունները հարգելու ճանապարհով։ Հենց այդ նպատակով է Արցախահայությունը 1988 թվականին սկսել իր ազատագրական պայքարը և պատրաստ է շարունակել այն վերջնական նպատակին հասնելու վճռականությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն